Շնորհելի հերոստատիտողներ, շարունակում ենք ուղիղ եթերում հեռարձակումը։ Վերջին անգամ ազգային ժողովում էիք գտնվում եւ բավական թեժ մթնոլորտում անցավ այդ քննարկումը, ըստ էության ավարտին էլ չհասցվեց։ Կխնդրեի ներկայացնեք հիմա ձեր հետագա քայլերը, որոնք են լինելու եւ կրկին կառավարության մոտ։ Անձամբ ես իմ տղայի գործով եմ խոսում, ես Իրինա Ղազարյանն եմ, Արթուր Ղազարյանի մայրը։ Ոչ թե թեժ անցավ, այլ քնիչները, որ նստած այդ հեքիաթը պատմում են, իրանց ինչ պետք է։ Դեկտեմբերի 21-ին իմ տղայի 9 տարին է դառնում, 9 տարի է իրանք հեքիաթ են պատմում, բայց այդ հեքիաթին վերջ պետք է լինի, կապ չունի ազգային ժողովա, կառավարության շենքա, քնչական կոմիտեա, դատախազությունա։ Եթե զինվորի գործը իրանք լավ գիտեն, իմ տղայի գործը, որ մեկից մեկ որ բացահայտված է, որ էդի սպանություն է եղել, բայց որ հեքիաթներով պետք է ինչ-որ մեկը, մի հատ ինչ-որ քնիչ, պետք է ստորաբար sense նայ դեմին, ու ինքը ինչ ուզում է էդի պետք է ասի, չի ստացվելու։ Ես տղա չեմ պահե, որ տանեն, պետությունը տանի իմ տղային, տարի 8 ամիս իմ տղան հետախույս լինի, գլուխ ինչ-որ մի հատ ստոր կենթանի ուտի ու ասի, որ դաշի իմ տղան ի ծնե հիվանդ է եղել։ Փաստերով թող ապացուցեն, ես ծնողն եմ, ես իմ Արտուրի մաման եմ, հետախույս Արտուրի ծնողն եմ, եղել է հիվանդությունը, դիակահերձում արել եք, պարտավոր էիք դիակահերձման այդ ուռուցքը 4-4-ի վրա, մի հատ հանեիք, համ ծնողին ցույց տայիք, համ էլ լուսանկարը, ոչ թե դուք բերեիք իմ տղայի ոտքերը նկարեիք, գլուխը նկարեիք, ուրիշ մարմնի տարբեր տեղերը նկարեիք, եթե դուք ասում եք, որ իմ տղան հիվանդ է եղել, պարտավոր է դուք այդ ուռուցքը ցույց տայիք, ես էլ գնայի իմ տուն, իմ ամուսնուն ասի, գիտես ինչ, մեր տղայի մահվան պատճառ եղել է այս ուռուցքը, մենք ում կարանք մեղադրենք, եթե դուք ուզում եք իմ տղային խաբեք ու զինվորի գլուխը ուտեք ու ինչ որ քնիչը նստի ազգային ժողովում, նստեն իրանց են մակլավիկներով, որ ուզենան ծնողի աչքերին թոս փչեն, դա չի ստացվելու, բոլորը գիտեն իրանց տղաներին ոնց են սպանել, մեկ առ մեկ պետք է իրանք պատասխան տան, իմ Արտուրիս ամեն մի կաթիլ արյան համար բոլորը պետք է պատասխան տա, ով ուզմա լինի, չի եղել ոչ մի նոր քննարկում։ Այդ օրը զանգահարել են։ Գորաբյանը ասաց, որ կշարունակվի, շարունակությունը կլինի, բայց դեռ միջև այսօր ոչինչ էլ չկա։ Այսինքն որևէ լուր, որ երբ հալինելու, ոչ մի բան։ Դե ասեցին, մենք էտի, եթե կազմակերպել են քնչական մարմիններից, դատախազությունից, որ մարդիկ կային, նախարարությունից կային նստած, բոլորին այդ պահանջվել է ուղիղ 1 ամիս, որ դրանցը համապատասխան, ասենք, ժամի հավաքեն ու ասենք այդ քննարկումը գնա։ Բայց առաջինը եղավ փակ քննարկում Տիգրան Օհանջանյանի գործով, ասեց չենք ուզում ոչ մի լրագրող լինի եւ այլը, որ հասկանանք ինչը ոնց է, բայց Տիգրան Օհանջանյանի գործը արդեն 12 տարի է, ես այդ փակ քննարկման հիմա բաց եմ, որովհետեւ այո, իմաստ չկա, որովհետեւ թող բաց լինի, որովհետև հենց դուք էլ բոլորդ էլ շատ լավ գիտեք, ես քանի տարի ես այստեղ կանգնած եմ, ասում եմ, եթե կարողանում եք, առաջ եք քաշել էլեկտրահարում, եթե կարողանում եք, ապա ցույցեք։ Տիկին Օհանջանյան, այդ քննարկման ժամանակ ինչ որ հանգամանքներ եղել են, որ ասվել են փակ քննարկմանը, որը այսինքն պետք չէր որպես էսպես հանրային լինի, ձեզ համար ինչ որ նորություն կա գործով։ Չէ, մեզ համար ոչ մի նորություն չկա։ Իսկ միատասը, որ ասում են ծնողների համար բանը, կան քննիչները ասում են, կան այնպես վիդեոներ, որ ծնողների համար ասել Նայրա Զորաբյանին, շատ վատ դրության մեջ կդնի։ Մենք մեր երեխեքին, որ բերեցին, դրեցին մեր սեղանին, չմեռանք, ապրեցինք հանուն արդարության, որ պայքարենք այս հանցագործներին պետք պատժեն։ Ուրեմն դրանից վատը էլ չկա, բաց քննարկում լինի, բաց, այո, թող մի գործը վերցնեն, բաց քննարկում լինի, քննիչին էլ, դատախազին էլ, վերահսկողին էլ, բոլորին մեր կասնեն, որ ասեն ես 12 տարիա ինչ եք քնե, ինչ աշխատավարձ եք ստացել, նորից նույն հանցագործությունը կատարում եք, այսինքն բերել եմ իսկ քնչական կոմիտեի վերահսկողության ծառայության պետ Արտուր Մելիքյանն էլ էր այնտեղ, ինքը ասում է, դուրս եկավ միջանցքում ինտերվյու է տալի, ասում է, օրենքով ձեռք բերված ապացույցները
դիկինո հանջանանը չի ուզում ընդունի։ Ես նույնիսկ այդ բոլորի մոտ այս 12 տարի ասել եմ, եթե կարողանում եք այդ դեպքի վայրում ապացուցեք, որ իմ երեխեն կարող էր այդ վնասվածքները ստանալ եւ երեք տրահարվել։ Ես չի որ պիտի այդ ապացույցները գնահատեմ։ Ես չեմ գնահատելու, դատարանն է գնահատելու, բայց ես 2010 թվականին ունեմ արդարացման դատավճիր։ Ոնց են կարողանում սուտ ներկայացնել։ Այո, տիկին իրեն շատ ճիշտ արեց, ափսոս որ ջուրը շփեց երեսին։ Իմ տեղը հարմար չէր, ես շիշը կշպրտեի, գլուխը կջարդեի։ Այսինքն այդ նույն քնիչը երազում է, որ հենց հիմա մենք ասենք այս քնիչը չի լնելու, թող մի ուրիշ քնիչ գա։ Ոչ, ինքը կատարել է հանցագործություն, իրա վերա հսկող դատախազը կատարել է հանցագործություն, կոչկելով, իրանք էլ պիտի բացահայտեն, իրանք պիտի այս գործը բացահայտեն։ Ես ուզում եմ ավելացնել Արթուր Մելիքյանի հայտարարած բանը, որ ասում է կան գործեր, որ ազգային անվտանգություն ունեն, ին որդու գործը, քրեական գործը ազգային անվտանգություն ունի, դեռ ծնողները դժգոհում են։ Այսինքն ինչի՞ս պիտի գոհ լինենք, որ մեր երեխեքին սպանել են, հերիք չի, 4-րդ քնչական մարմնում գտնվելով իմ երեխու քրեական գործը, ես Թորոսյան Լևոնի մայրն եմ, Պողոսյան Արմենուհին, այսինքն բացահայտ կոսկում են իրեն ապացույցները, թող ապացուցեն իմ երեխեն ինքնասպան եղել, որ կարա գնդացիրի վրա նստած հենված, որ նկարել են իբրև թե իմ որդին ինքնասպանը, ու կարա հենված մնա, կրակոցից հետո հենված մնա զենքի վրա, թող ապացուցեն իմ որդու, ով է դրդե, թող գտնեն դրդողին, ով է հասցրել ինքնասպանության, թող ապացուցեն։ Այսինքն ես սուտ եմ խոսում, որ իմ երեխեն իմ հետ խոսալու ժամանակ ինձ հասցրեց ասել, որ քնից նոր եմ արթնացել, հանգստի ժամն է։ Այսինքն ծնողը այսօր սուտ է խոսում, որ իմ երեխուն սպանել են, թող ապացուցեն։ Նոյեմբերի 4-ին, որ նոր սպանություն է, որակում են ինքնասպանության հասցնելու, նույն իմ որդու, ասենք, ձևով, այսինքն այսօր գլինի մեղմ թե կոպի թնչի, մոդայա դուս եկե, զինվորին սպանում են, իրանք ասում են ինքնասպանության հասցնելը, թող ապացուցեն, ով հասցրել մեր երեխուն ինքնասպանության։ Եթե երկու ժամվա մեջ իրանք այդ հոդվածը դնում են, թող ապացուցեն, որ մեր երեխեք ինքնը 18 տարի ապրում են, ինքնասպան չէ լինում, գնում հասնում է բանակ ինքնասպանություն, լավագույն ձևնա սպանությունը կոսկելով ինքնասպանություն որակելով։ Եվ այս նոր Հայաստանում էլ է շարունակվում նույն ծերագիրը, նույն սպանությունները որակում են ինքնասպանություններ բանակում, այդ որ ճաշարաններն են ցույց տալիս, որ սնունդը լավ է։ Մի օր տիկին Գոհարը լավ խոսք ասեց, ասեց թող զինվորը շան մի սուտի, բայց թող ողջ առողջ հետ գա իր ծնողին, թող շան մի սուտեր իմ երեխեն, բայց թող ողջ առողջ գար իմ տունը ինձ հասներ։ Ես ասում եմ, 10 տարի է իմ տղայի սպանությունը բացահայտված չի, իմ տղայի սպանել են, եւ ասեմ բոլոր քրեական գործերում նույն ձեռագիրն է, իրեղեն ապացույցները ոչնչացված է, դեպքի վայրերը փոխված է, համազգեստները փոխված է, եւ ես ասեմ, որ քննիչը, մեր քննիչը հիմա արդեն, չգիտեմ, 8-րդ քննիչն է, 9-րդ քննիչն է, 4 դատախազա փոխվել մեր քրեական գործով։ Երբ որ մենք փաստաբանիս հետ գնացինք իր մոտ, Սարդարյանի մոտ, Ռոման Սարդարյան, ինքը իմ փաստաբանին ասեց, դուք իրավաբանեք, ես իրավաբանեմ, հիմա ասեք, ես 9 տարի հետո, այդ ժամանակ 9 տարին էր, ասեց 9 տարի հետո, այսքան իրեղեն ապացույցներ ոչնչացրել են, այս ամեն ինչը տարել են դեպի փագուղի, ես հիմա ո՞նց կարամ այս գործը քննեմ։ Ես էլ ճիշտ ասած շղայնացա, ասացի, բայց որ չեք կարա քննեք, ինչ եք գործը վերցրե։ Ուրեմն գրեք, որ ես հրաժարվում եմ այս գործից, քանի որ այս իրեղեն ապացույցները չկա տարիներ շարունակ փչացրել են այս գործը, ես չեմ կարա, հրաժարվում եմ, ասեց, վայ, չէ, տիկին նանա, ես չի որ գործը վրիցս կցում եմ, ես կանեմ, այսինքն էլ ո՞նց պետք է անես, եթե դու քո բերանով ասում ես, որ եւ իր արած գործը, այո, հենց այտենց է, որ այդ պապկեքով դրած գործերը, որ սեյֆի մեջ չփտում է, այդ պահին, երբ որ պետք է իրանց ինչ-որ մի բանով անհանգստացնում են, հանում է մի երկու տող կարդում է, ոնց որ կենտրոնով ցույց տվեցին, որ կմկմալով ինքը իմ քրեական գործից որոշ նյութեր կարդաց։